Եվ այսպես ուշադրություն, մոտենում է 2024 թվականը, ինչեր տեղի ունեցան 23 թվականին և ինչեր տեղի կունենան 24 թվականին։ 23 թվականը կհիշպի որպես Լեռնային Ղարաբաղի ամբողջությամբ հանձնման տարի։ Մեծ ցավ ամբողջ հայության համար, ամբողջ նրանց համար, ովքեր որ Ղարաբաղը համարում էին հայրենիք, և իսկապես Ղարաբաղը հայրենիք էր, որովհետև այդտեղ թափվել էր այրուն 18-20 տարեկան զինվորների, ովքեր որ ունեին երազանքներ, բայց իրենք գնացին մահվան ճանապարով, կործանելով սեփական երազանքները և ընտանիքի անդամներին թողնելով իրենց ճամփի սպասումով։ 2023 թվականի վերջին Ադրբեջանը ստացավ հակահարված, դա այն էր, որ ֆրանսիական կողմը Հայաստանի սկսեց վաճառել զենքեր, ինչը որ Ադրբեջանի և նաև տարածաշրջանային պետությունների համար զարմանալի էր։ Այս առումով ադրբեջանցները իհարկե հավատում են գուշակությունների, ինչու չէ, նաև հայաստանցիներն են հավատում գուշակությունների մեծամասամբ, թե ինչ է գուշակել հանրահայտ գուշակ Վանգան, ինչ է ասել նա 2024-ի մասին, իդեպ նա ունի այդպես բացահայտումներ տարբեր տարիներին վերաբերող, որոնք հիմնականում կատարվել են և փաստերն են արձանագրվել։ 24 թվականին նայելով այդ գուշակություններին, փաստերին ու հավակնություններին, Ադրբեջանի համար բավականին ծանր տարի է լինելու։ Մենք տեսանք, թե ինչ է սկսվել 23 թվականի վերջին։ Հայաստանը սկսում է հզորացնել իր բանակը։ Սա նրա համար չէ, որ կլինի նոր պատերազմ, սա նրա համար է, որ Հայաստան այլևս չի ներքաշվի պատերազմական գործողությունների մեջ, որը հրահրելու էր Ադրբեջանը, եթե այս զինվածությունը չսկսեր, չսկսեինք զինվել, ապա շատ հավանականությունը մեծ էր, Սյունիք, Տավուշ եւ այլն, այսպես Ադրբեջանը փորձելու էր գրողներ անցկացնել, հարցակվել, առաջ գալ, բայց իրավիճակը փոփոխվեց։ Իրավիճակը դարձավ ընդդեմ Ադրբեջանի։ Ադրբեջանական իշխանությունները 2024 թվականը կդիմավորեն իրենց սարսափով։ Թե ինչ կլինի 24 թվականին, իհարկե պարզ է բոլորին։ Իրենք ասում էին, մենք հասնելու ենք խաղաղության պայմանագրի մինչև 23 թվականի վերջ։ 23 թվականի վերջը պայմանագրի մասին խոսք չկա, ասում են, որ կլինի, գնում են ինչ-որ բանակցություններ, բայց թե երբ կլինի, ինչպես կլինի, ինչ պայմաններով կլինի, դրա մասին խոսակցություններ չկան։ Այսինքն ստացվում է տվյալը, Հայաստանը այս ընթացքում կանգնեցնում է բանակցությունը, ասում է, թե դու այս պայմանը չես պահում և դու ուզում ես միջանցք, ես քեզ միջանցք չունեմ տալու, Ադրբեջանը սկսում է մտածել այդ ուղությամբ, հարցակվեմ Սյունիքի վրա, միջանցքը բացեմ, պարսիկները ինձ կհոշոտեն, ավելի լավ է պարսիկներին ասեմ, եթե դու այդ միջանցքը ուզում ես պահել, և եթե ես հարցակվեմ դու ինձ հոշոտելու, սարի քո տարածքով ինձ միջանցք տուր, պարսիկն ասում է, լավ, արի իմ տարածքով, գնա Նախիջևան, բայց այնպես չի, որ այդ իրենց սեփականությունը դարձավ, միանշանակ այնտեղ պարսիկները իրականացնելու են լուրջ վերահսկողություն, ադրբեջանցիների համար սա խնդիր է, բայց ավելի վտանգավոր է հայերից ինչ-որ զորբայությամբ տարածք վերցնելը։ Այս ընթացքում Հայաստանը կզինվի, և 24 թվականին Ադրբեջանը խայտառակվելու է։ Ադրբեջանից հնարավոր է նաև ետ վերադարձնել մի շարք տարածքներ։ Ղարաբաղցին կարող է վերադառնալ Ստեփանակերտ, Շուշի, գնալ տեր կանգնել հայկական մշակութային կոթողներին, եկեղեցիներին, վանքերին, և այս ամեն ինչը չթողնել ադրբեջանցների ձեռքում, նրանք կոչնչացնեն, կջնջեն ու կասեն, այստեղ հայեր չէին ապրում։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվությունը անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է, Թուրքիան ստանում է իր հաջորդ ապտակը, որը իր համար բավականին լուրջ է, այդ առիթով խնդրում եք սեղմել լայքի կոճակը, լավ տեղեկատվություն է հայերի համար, Թուրքիայի Ստամբուլ քաղաքը միանում է հիմնականում մեկ ահռելի կամուրջով, որը կառուցվել է շատ վաղուց և դարդանելի նեղոսը հատում է Ստամբուլը կապելով միմյանց,
դարձնելով ընդհանուր մեկ քաղաք ու բաժանվում է աջ և ձախ մասերի Ստամբուլ քաղաքը, այդ կամուրջը հայտարարությունների համաձայն ունի վերանորոգման կարիք և երկաշահագործելու դեպքում կարող է փլուզվել, հայտարարել է Թուրքիայի ընդդիմադիր պատգամավորը խորհրդարանում։ Թուրքիայի իշխանությունները պնդել են, որ իրենք անցկացրել են համապատասխան ստուգումներ և նման արձանագրություն չունեն, իրենք ընդհակառակը միտված են այն շահագործելու, և պատկերացնում եք, եթե այդ իրավիճակում շահագործեն կամուրջը, ինչպիսի բարդ հետևանքներ կարող է ունենան, այդ կամուրջով ընդամենը 1 րոպեում անցնում են հազարավոր մեքենաներ, ու այդ հազարավոր մեքենաների մեջ կարող են լինել տասնյակ հազարավոր մարդիկ, ովքեր որ կհայտնվեն վտանգավոր իրավիճակում, և նրանց կյանքը ուղղակի փրկել հնարավոր չի լինի, երբ որ այդ կամուրջի ինչ-որ մի հատված փլուզվի։ Եվ այսօր Թուրքիան ինքը աջակցում է Պաղեստինին և իսրայելցիների թշնամին է, և Իսրայելը երբեք ինքը տակ չի մնում նման գործողություններում և հարվածներ հասցնում է իր թշնամիներին կամ իր դեմ խոսացողներին։ Շատ հնարավոր է, որ Թուրքիայում լինեն ահաբեկչական ինչ-որ գործողություններ, և հենց այդ Ստամբուլյան կամուրջը հայտնվի ահաբեկիչների ձեռքում մեկ սեղմումով, կամուրջը կարող է պայթել իր հետ տանելով տասնյակ հազարավոր կյանքեր, նաև դարձնել լուրջ խնդիր Թուրքիայի համար նոր կամուրջ կառուցելու, ու ստացվում է հետևյալը. Իրենք նախ ունեն մի կամուրջ, որը կարող է հայտնվել ահաբեկիչների ձեռքում և մահանա տասնյակ հազարավոր մարդ, և դա կարող է փլուզվել իր բնական ճանապարհով մաշմացության արդյունքում, և կրկին դառնա տասնյակ հազարավոր մարդու կյանքի կործանման պատճառ։ Եվ այս իրավիճակում Թուրքիան դեռ մի բան էլ խոսում է Հայաստանի ատամակայանի մասին, ասելով, որ դա իր պետությանը վտանգ է սպառնում և խնդրում է դադարեցնել դրա գործունեությունը ամբողջությամբ։ Հայաստանը ոչ միայն չի պատրաստվում դադարեցնել ատոմակայանի գործունեությունը, այլ նաև այդ գործունեությունը հնարավոր է ավելի զարգացնել աշխատելով Միացյալ Նահանգների հետ, քանի որ ատոմակայանի հումքը գալիս է Ռուսաստանից, և այսօր մենք ունենք խնդիրներ ռուսների հետ, մենք կունենանք նաև խնդիր ատոմակայանը աշխատացնելու, և Միացյալ Նահանգները խոսք է տվել, որ նման խնդրի դեպքում իրենք ամբողջությամբ այնպես կանեն, որ ատոմակայանը աշխատի, և դեռ մի բան էլ ավելի արդյունավետ և լավ։ Այնպես որ Թուրքիան ինչքան էլ որ խոսի, ատոմակայանը չի փակվելու, Հայաստանը դառնալու է վահան Թուրքերի համար, և այս վահանը տարածաշրջանում